Բարի օր, Ազատության հյուրն է Գյումրիի լրագրողների ասպարեզ ակումբի ղեկավար Լևոն Բարսեղյանը, շնորհակալ եմ պարոն Բարսեղյան ներկայացնելու համար։ Ազգային ժողովում ձեզ կրտուք, լրագրողների համար սահմանափակումներ, թող լինի ֆիզգորոդոկում, ոստիկանական ուժի կիրառում եւ այլն, հաճախ լսում ենք իրավապաշտպան շրջանակներից Facebook-ում, որ այս իշխանությունը հնի ճանապարհով է գնում, եթե ավելի կոշտ գնահատական տամ, որ Փաշինյանը բռնապետական հակումներ ունի, դուք համաձայն եք, որ փոխվել է վիճակը։ Այո, դրանք կարելի է հեշտությամբ գնահատել ժողովրդավարությունից նահանջ, այնինչ կարելի էր ավելի շրջահայաց լինել և այդ ծագող խնդիրները լուծել ավելի արդյունավետ, կամ անել այնպես, որ այդ խնդիրները չծագեին, չառաջանային։ Դրանք կոպիտ սխալներ են բռնությունները և խաղաղ ցուցարարների նկատմամբ և լրագրողների ու զանգվածային լրատվամիջոցների իրավունքների սահմանափակումները, որքան էլ հանկարծ ցանրության մեջ կլինեն շերտեր, որոնք կարդարացնեն այս կամ այն լրագրողից ունեցած կամ լրատվամիջոցից ունեցած իրենց դժգոհությամբ։ Արտահայտման խոսքի ազատության, հանրությանը տեղեկություններ հասցնելու իրավունքը չպիտի խաթարվի։ Ուրիշ բան, որ իհարկե լրագրողական շրջանակներում կա որակյալ լրագրություն, կա անորակ լրագրություն, երբեմն ես որոշ լրատվամիջոցների քննադատում եմ ասելով, որ խայտառակ ցածր որակ ունեք և կոյուղային մակարդակի լրատվություն, բայց դա չպիտի լինի պատճառ խոսքի ազատության հրամայական սահմանափակման համար։ Հիմա հաստատ կգրեն դրանք ինչ լրագրող են, կարակը պիտի ազգային ժողովի դռները փակեն նրանց առջև։ Ես ավելի պետար սցենարների եմ ծանոթ, կարող են կոնցլագեր սարքել անդուր մարդկանց և լրագրողներին, լսնել որևէ մարզադաշտ և գնդակահարել, ինչպես տեղի ունեցավ, ենթադրենք մի 50 տարի առաջ Սանտիագոյի կենտրոնական մարզադաշտում։ Այդ կողմերը վերադառնալ իմաստ չունի, բոլորը պիտի լինեն բավականաչափ իմաստուն այս տարը տառապանքներից ու չարչարանքներից հետո արդյունավետ ելքեր գտնելու համար, ոչ մի պատգամավոր, ոչ մի Վլադիմիր Վարդանյան իրավունք չունի խորհրդանշական այնպիսի մտքեր արտահայտել, որոնք մարդկանց տխուր մտածությունների տեղ տալ։ Լրագրողի գործը ծեծ կրտուկ լուսաբանելը չէ, բաներողություն պատգամավորի գործը ծեծ կրտուկ ապահովելն է, լրագրողի գործը եղած չեղածը լուսաբանելն է, ինչպես որ կա, կեղծ տեղեկություն են տալիս, բարի եղեք հայտարարել, որ կեղծ տեղեկություն է տրվել, հերքում տվեք, մի քանի անգամ եթե անեք, դա կտատարեն, վիրավորում են, դրա համար կա դատարան, դիմեք, զրպարտում են, դատարան կա դրա համար, դիմեք դատարան, մի քանի դեպքից հետո դուք կտեսնեք, որ այդ խնդիրները սկսում են նվազել, դրա փոխարեն որոշել, որ օթյակը պիտի ազատել, առավել եւս որոշել, որ ուղիղ հեռարձակումը պիտի դադարեցնել, սրանք շատ վատ բաներ են, սրանք հանցագործություններ են ժողովրդաիշխանության դեմ։ Այս մասին հո այս իշխանության օրոք չէ, որ խոսում ենք, մշտապես ասել ենք սա և մշտապես ասելու ենք, ով է լանի, վատ բան է արել։ Պարոն Բարսեղյան, այս իշխանության լեգիտիմությունը, ինչպես ասում են, չի փրկում նրանց, տեսեք, օրինակներ են չէ բերում, երբ ոստիկանությունը, ասենք, Ֆրանսիայում անհամաչափ ուժ է կիրառում, այնտեղ ցուցարարը չի ասում, որ Մակրոնը բռնապետ է։ Բռնապետ ասելու համար իհարկե այս տեղի ունեցածը անբավարար է, ես այդ գնահատականը չեմ տալիս, բայց այդ գործողությունների մեջ կան մերձ բռնատիրական կամ մերձ ավտորիտար, եթե կուզեք, վարքին հատուկ դրսևորումներ, այս ենք խոսում, տեսական ռիսկեր կարող են քննարկել, որի վերջո կարող է սա աճել բռնապետության և այլն, ով ասեք կարող է դա վերլուծել, այդպես ասել, անշուշտ պիտի համաչափ ուժ կիրառվի միայն, ոչ թե անհամաչափ ուժ կիրառվի, որովհետև դա մի կողմից խնդիրը չի լուծում, մյուս կողմից դա հանցագործություն է, իսկ երրորդ հերթին դա կարող է բերել լարումների սրման, էսկալացիայի, այսպես ասած, ինչի հետևանքները կարող են նույնիսկ դառնալ անկանխատեսելի։ Ես չեմ ուզում, որ Հայաստանի Հանրապետությունում այդ վիճակը լինի, մենք հասնենք դրան։ Ինչքան էլ որևէ մեկի խոսքը անհանդուրժելի լինի, դրա արձագանքը բռնությամբ կամ իրավունքների անհարկի անհամաչափ սահմանափակմամբ չպիտի լինի, վերջացավ, եթե այս միտքը միանգամայն ընդունելի է բոլոր կողմերի համար, ուրեմն ելակետը դա է լինելու, իսկ եթե իշխանությունը կամ ընդդիմությունը կամ որևէ մեկը համարում է, որ
ժողովրդավարությունը լավ բան է, բայց եթե դուրերս չեկավ մեկի ազատությունը, խպելու ենք աչքը հանենք, ուրեմն պիտի պատրաստ լինի, որ իրենց հետ կարող են այդպես վարվել։ Շատ անցանկալի սցենար է, բավականաչափ հյուծված երկրի համար։ Կայուն ժողովրդավարություն չունեցած, իրական ժողովրդավարություն, ժողովրդաիշխանություն չտեսած երկրի համար դրանք լրջագույն ռիսկեր են։ Այդ ռիսկերը պիտի հաղթահարելու կամք և իմաստնություն ունենալ։ Այս է եղել մեր խոսակցության առարկան անցած 3 տարիներին շարունակ։ Ինչքան շուտ իմաստնությունը գտնվի և հաղթահարվեն այդ ռիսկերը, այնքան առաջ կգնանք։ Այսօր ազգային ժողովում քննարկում էր հրավիրել մարդու իրավունքների հանձնաժողովը այս թեմայով, և ես այնտեղ ասացի, որ ցավում եմ, որ ազգային ժողովում, թեկուզ այս հանձնաժողովում ուրիշ կարևոր հարցեր չեն քննարկվում, և պիտի քննարկվի հատկապես այս հարցը։ Ինչու պիտի քննարկվեր այն հարցը, դեն չեք լրագրողներին օդիակից անել։ Որոշ պաշտոնյաներ մեծամասնությունից արդարացնում են դա ասելով, որ լրագրողների անվտանգության համար են արել, բա որ ներքևից մի բան թռներ, այդ ապագին ճարթեր, բան լրագրողներին ներս թողնելուց ներողություն հավատարմագրելու պահին, տվեք մի թուղթ թող ստորագրեմ, որ իրենք ռիսկային գոտի են մուտք գործում, առանց հեգնանքի եմ ասում, ինչ ասեք կարող է պատահել։ Թող ստորագրեմ, որ պատասխանատվությունը իրենք ստանձնում են, դրանից հետո կմտնեն, թե ոչ, ասենք ինչպես ռազմաճակատ են լուսաբանում։ Այդ ապագին զրահապատ գցեք, լավ, վերջապես, ապագինները զրահապատ գցեք, որ լրագրողները լինեն պաշտպանված, եթե իսկապես հոգում եք լրագրողների պաշտպանվածության մասին, կամ որ լրագրողներին դուրս եք հանում, բռնի ուժով ասենք, խափանում եք լուսաբանումը, ինչու եք խափանում, ինչ իրավունքով, իրականում չեք էլ կարողանում խափանել, ներսում 1000 մարդ իրենց հեռախոսներով նկարում, հա, տեսակ, որ խնդիրը չլուծվեց, առավելևս ավելորդ խոսակցությունների տեղ տվեց, դա լուծում չէ, դա կարգավորում չէ, ես մի քանի բարձրաստիճան պաշտոնյաների ազգային ժողովում դա ասել եմ, բացատրել եմ, հետևություններ կանենք, սկսեն ուղեն իրենց սխալները, լավ, եթե ոչ, անհետետ պատմություն կստացվի, շատ անցանկալի Հայաստանի հեռանկարների տեսանկյունից, միջազգային վարկից սկսած, վերջացրած ներքին դժգոհությունների լուրջ ալիքով։ Այս թեման ամփոփելով, պարոն Բարսեղյան, դուք ընդունում եք ձեզ և ընդհանրապես քաղհասարակության ուղված որոշ շրջանակների քննադատությունը, որ այս իշխանության նկատմամբ մեղմ եք եղել, այնքան էլ լավ ճանասիրաբար չեք քննադատել, նախկիններին ինչ ասես ասում էիք։ Ես չեմ ուզում խոսակցությունը ճաշակի հանգեցնել, բայց մեկ անգամ առիթ ունեցել եմ բացատրելու իմ քննադատության մասով, մյուսների մասով իրենք կասեն, հիմա կկրկնեմ դա և պիտի հուշեմ շատ ուշադիր լինել մեզ քննադատողներին, թե իբր քննադատությունը իրենց ճաշակով չէ։ Մի բան է, երբ հանցագործ ճանապարհով իշխանության եկած մարդն է ապօրինություն անում, այլ բան է, երբ օրինական ճանապարհով իշխանության եկած մարդն է ապօրինություն անում, թեկուզ նույն բանը, նույն բանն են անում։ Անշուշտ առաջին դեպքում քննադատության ծավալը անձամբ իմ դեպքում մեծ է եղել և մեծ է լինելու։ Օրինական ճանապարհով եկածի հետ կապված, ով էլ լինի, երբ էլ լինի, կանխավարկած ունենք և ողջամիտ մարդը պիտի որ ունենա այդ կանխավարկածը, որ կարելի է հետը զրուցել, մի բան բացադրել, հասկացնել, լուրջ ընդունել իր լեգիտիմությունը, ժողովրդի տված քվեի ազդեցությունը լուրջ ընդունել և կարողանալ փորձել, զրուցել, բացադրել, հասկացնել։ Այլ բան է, երբ մարդասպանությամբ, խաղաղ ցուցարարների գնդակահարությամբ իշխանության եկած մարդն է անում ապօրինություն, այդ դեպքում շատ-շատերի մոտ զրուցելու ցանկությունը կարող է վերանալ և կարող է քննադատությունը ավելի կոշտ լինել։ Ես հասկանում եմ, որ ոմանք, ովքեր դժգոհ են, որ իշխանությունը ձևավորվել է ժողովրդի կամքով, այդպես է ստացվել, շատ դժգոհ են նաև այդ իշխանությանը քննադատողների քննադատության որակից, երևի կուզեին, որ ծնող քրֆեինք, մեր քրֆեինք, մահ կոչեինք, մահվան կոչեինք, սպանության կոչեր անեինք, ինչպես շատերը անում են։ Ես երբեք սպանության կոչեր չեմ արել, ոչ նախկին իշխանություններին, ոչ ներկա, ոչ է որևէ հայաստանյան քաղաքացու կամ հայ մարդու, և պիտի հիասթափեցնեմ, որ նման ակնկալիքները դատապարտված են ոչնչացման։ Մեր մասով, իմ մասով անհնար է, որ ես խոսեմ ինձ քննադատողների պարապաշարով, բայց քննադատություն գործող իշխանություններին եղել է բավականաչափ։ Ուղղակի շատերի դուրը չի գալիս, որ դա իրենց ուզած պարապաշարով չի եղել։
Արդյոք արտահերտ ընտրությունները քաղաքական ճգնաժամը լուծել են, դուք տեսեք նույն խորհրդան անցած ուժերը, այսօր արդեն ասում են, որ այս ազգային ժողովն էլ երկար կյանք չի ունենալու։ Իրենց իրավունքն է կարող են ասել, ես վստահ եմ, որ զգալիորեն թուլացրել են քաղաքական լարումները երկրում, շատ շատերը ողջամիտ կասկածներ ունեին, որ պատերազմից հետո իշխանությունը կորցրել է իր իրավունակությունը կամ լեգիտիմությունը, եթե կուզեք, ու հազիվ թե հիմա նույնիսկ ասենք 20-25% քվե ունենա, ելեք գնացեք տուն։ Դրա ամենաարդյունավետ լուծումը վերաքննությունն էր, ինչպես ասել եմ երկար ժամանակ եւ այդ վերաքննությունը ես պատկերացրել եմ ու այդպես եղավ, թե արտահերտ խորհրդարանական ընտրություններն են։ Սա ամենաողջամիտ ոչ հրաշալի, ոչ իդեալական, բայց ողջամիտ եւ ամենաեղազների մեջ ամենաարդյունավետ լուծումն է։ Եվ այդ վերաքննությամբ մարդիկ ասել են, որ այո, այս իշխանությունը որոշակի քվեներ կորցրել է, տոկոսները հիմա չպատմեմ, բայց 54%-ով ասել է, այո, ես վստահության քվեն տալիս եմ, մասնակիցների մասին է խոսքը, այս էլ է խոսակցության առարկա, որովհետև շատերն ասում են, է քիչ մարդ է մասնակցել, իրանց տված քվեն ինչ, քաղաքականության մեջ այդպես է, իշխանության ձևավորումը վերաբերում է նրանց, ով հետաքրքրվում է դրանով, է իմի բնակչության կեսն է մասնակցել, իրեն դա է հետաքրքրում, են մյուսները կնային, իրենց կացային ասեին, և համարում են, որ զգալիորեն թուլացրել է քաղաքական լարումները, հանրությունը տեսել է, թե որ քաղաքական ուժը ինչ կշիռ ունի, չնայած եղած խախտումներին, ընտրակաշարքի դեպքերին, վարչական ռեսուրսի չարաշահումներին, դրանք զգալի կամ որակական ազդեցություն չեն ունեցել ստացած քվեների վրա, իմ խոր համոզմունքն է սա, և մեր մասնակցած դիտորդական առաքելության եզրակացությունը ընդհանուր առմամբ։ Իսկ եթե չլինեին այդ ընտրությունները, ես պատկերացնում եմ, թե որքան էր դեռ շարունակվելու այս իշխանության վարկից ծայրահեղ դժգոհ քաղաքական ուժերի բողոքի հնարավոր միջոցառումները, ծավալները, մասշտաբները, հնարավոր բախումները եւ այլն եւ այլն։ Քաղաքակիրթ աշխարհը վերաքննության մեթոդն ունի նման դեպքերում, ամենածանր դեպքերում իշխանության քաղաքական որակի քննությունը դա արտահերտ ընտրությունն է։ Եթե ուրիշ ավելի լավ մեթոդ կա, պարտավոր են այս մտքի ընդդիմախոսները հրապարակել, իմանանք, թե մարդկությունը այդ ինչ նոր մեթոդ է հորինել, որից մենք տեղյակ չենք, հասկանալի այդ մեթոդների մեջ բռնի ուժով, բռնի ուժի կիրառումը չպիտի լինի, դա պիտի բացառվի, հակառակ դեպքում դա բերելու է համանման մեթոդների կիրառման այդ մեթոդները կիրառողների դեմ, այս ռիսկը բոլորը պիտի հաշվի առնեն։ Պարոն Բարսեղյան, երևի հեղափոխության հաջորդ օրվանից ասում էիք, որ պետք է գնահատական տրվի նախորդ իշխանությանը, որ նրանք զավթել են պետությունը դրանից բխող հետևանքներով, կներեք, բայց ինչպես ստացվեց, որ նրանք 100 հազարավոր ձայներ ստացան 3 տարի անց։ Շատ հասարակ բացատրություն ունի սա, նախորդ իշխանությունները ունեցել են իրենց հանրային հենարանը, նոմենկլատուրային հենարանը, ինչ որ չափով նաև քաղաքական հենարանը, գաղափարախոսական չեմ կարող ասել, բայց ունեցել են բազմաթիվ պաշտոնյաներ, որոնք պետության զավթման մեքենայի մեջ լրջորեն ներգրավված են եղել, այս կամ այն չափով, ամենացածր պաշտոնյայից սկսած, ամենապարծրով վերջացրած, ունեցել են զավթումից իրենց շահը, տարբեր շահեր, պաշտոններ են ունեցել, մերձավորներին են տեղավորել, սեփականություն են ձևավորել, բիզնեսներ են ունեցել, մենաշնորային տնտեսությունից ունեցել են երաշխավորված հոսքեր իրենց բիզնես, մրցակիցներին ոչնչացնելու կամ նվազ դիրքի բերելու մեխանիզմներ են ունեցել, պետական և համայնքային բյուջեները սեփական բիզնեսներ ուղղորդելու և սեփական բիզնեսները չակերտավոր ասենք էլ, որովհետև դա մեղք է գործարար մարդկանց նկատմամբ, սնուցելու և զարգացնելու մեխանիզմներ են ունեցել, և եթե շատ ընդարձակ ձևակերպեմ, այս մասին մի քանի անգամ ասել եմ, լավ աբրածների ինչ-որ մի խումբ է եղել, և կա այդ խումբը, ովքեր երանությամբ են հիշում այն ժամանակները, երբ իրենք կարող էին կշկաշարքով գործ դասավորել, ինչ-որ մի հանցագործի իրենց մերձավորներից դարձնել անպատիժ, մեկ ուրիշին դրանից նվազ հանցագործության համար դատապարտել տալ, և այլն, և այլն, ու սա հեշտությամբ չի մոռացվում և հեշտությամբ չի վերացվում, լուրջ սերնդափոխություն և արդարության հաստատմամբ է լինում, որ նման բաները վերացվեն, և այդ մարդիկ երանությամբ հիշում էին այդ ժամանակները, սա այն աջակցական խումբն էր, որ նախկինների թիմում էր,
Երկրորդ հանգամանքը այդ իշխանությունը զավթացների ձևավորած ճակերտավոր բիզնեսներում հսկայական աշխատուժն էր և կա այդ աշխատուժը, որը շարունակում է աշխատել այդ համակարգերում, մարդիկ են, որոնց գործատուն, ասենք թե պետության զավթարարներից մեկն է, որը հանցագործ ճանապարհով կուտակել այդ կապիտալը և ունի, ասենք հիմա 1500 աշխատատեղ։ Ես կարծում եմ, որ ինքը կարիք էլ չունի այդ աշխատողներին ասել, գիտեք, չէ, ոնց եք քվեարկելու, մենք իհարկե մի շարք քրեական գործերում դա տեսանք, կարող են ինձ ասել, լավ եք տղեք, հա, էկուց ընտրություններ են, դե լավ կլինեք, տեսություն, աշխատողը հասկանալու է, որ ինքը գերդաստանով պետք է գնա քվեարկի այդ մարդուն, և այլն, սա նույնպես որոշակի քվեներ են։ Գումարած, իհարկե, ընտրակաշարքի այն բազմաթիվ հազանգերը, որոնք մենք տեսանք, այդ կաշարքների մասին լուրերը բավականաչափ լուրջ էին և մի շարք դեպքերում քրեական գործեր կան հարուցված, դա էլ իր ազդեցությունն է ունեցել և զարմանալի չէ, ընդհանրապես եթե համեմատենք համանման երկրների հետ հեղափոխական ընտրությունների վիճակագրություններն ու պատկերները, դուք կտեսնեք, որ անպայման հեղափոխության ալիքին ինչ-որ տեղ հաջորդում է տեղատվության ալիքը, հետո նորից, և այդ հեղափոխությունը կամի վերջո կարող է տապալվել և ռևանշը տեղի ունենալ, վրեժը, վերադարձը, քաղաքական նախկինների կամ իրենց գաղափարական ժառանգորդների վերադարձը, կամ կարող է ի վերջո վերջնականապես վերացվել նման ռիսկը։ Նույն Վրաստանում, նույն Ուկրաինայում, նույն Մոլդովայում պարբերաբար այդ բաները տեղի ունեցել են և շատ զարմանալ պետք չէ այդ վիճակագրական շարժի համար։ Այլ պրոբլեմ է, որ մեզանում փաստորեն, այսպես ասած, այլ ընտրանքային քաղաքական ուժեր չկարողացան տեղ գտնել ազգային ժողովում, ես կարծում եմ, որ քաղաքական սխալ հաշվարկի հետևանք էր դա, չապազանց ինքնավստահ եղան, թերագնահատեցին և իշխանության քվեն և նախկինների վերադարձից հանրության վախերը և այլն, հիմա որ փորձեք գումարել խորհրդարան չմտած 22 մրցակից քաղաքական ուժերից գոնե 10-ի քվեների հանրագումարը, կտեսնեք, որ միավորվելու դեպքում, ճիշտ է, ինչ-որ բան կկորցնեին իրենք, որտեվ իր պատճառներն ունի դա, գոնե կարող էին 10-15% դաշինքով կարող էին ներսում լինել։ Սա է կոպիտ սխալ, որից 10-ը հույս ունեմ կքաղեն առաջիկա տիմ ընտրություններից առաջ և մասին կխոսենք անպայման, պարոն Բարսեղյան, մինչև դա դուք Հայաստանի ինքնիշխանությանը սպառնացող վտանգ տեսնում եք։ Հայաստանի ինքնիշխանությունը երբեք կատարյալ չի եղել, պատերազմից հետո այդ վտանգը զգալիորեն աճել է, սա ռիսկ է և երկարաժամկետ պատմական պատկերում նայելիս ես տեսնում եմ այսպես, Հայաստանը ինքնիշխանություն փորձել է նվաճել իհարկե տարեր շարունակ, դա սկսվել է ինստիտուցիոնալ կերպարանք ստանալ 1918 թվականին, հետո եղել է երկրի օկուպացիա, 91 թվականից ազատագրում է սկսվել և որոշակի ընթացքում պետության զավթարարները նույնպես ոտնձգել են Հայաստանի ինքնիշխանությունը, ուղղակի չեն ասել, որ Հայաստանը չպիտի լինի ինքնիշխան, բայց բազմաթիվ հարվածներով վնասել են Հայաստանի ինքնիշխանության կայացմանը, եկել հասել ենք պատերազմի ժամանակ լրջագույն վնաս հարված է ստացել Հայաստանն ու ինքնիշխանությունն ու ահագին ետ է շպրտվել այն գաղափարից, թե մենք կարող ենք ունենալ իսկապես ինքնիշխան երկիր։ Սակայն այս իմաստով ես համարում եմ, որ ինքնիշխանության համար պայքարը իրական է և անլուրջ եմ համարում ողբերգական տոնայնությունը, թե վերջ գործանվեցինք և այլն։ Ի վերջո քաղաքը, եթե մի քիչ փորձի ողնաշար ուղղել այս եւ այն կողմ նայել, պետք է հիշել, որ Արցախում կանգնացան ռուս խաղապահները։ Հասկանում եմ բոլոր ռիսկերը, միաժամանակ ինչեւ Արցախում ռուս խաղապահների լինելը, Հայաստանում կար եւ կա ռուսական զորք։ Եվ այլն, բազմաթիվ խնդիրներ, կապիտալի զգալի մասը կառավարվում է Ռուսաստանի կողմից, չեմ ուզում հիմա շատ մանրամասնել, ասածս այն է, որ ես դրությունը անելանելի և կործանված չեմ համարում և որևէ մեկին խորհուրդ չեմ տալիս այդ տոնայնությամբ շարունակել, եթե իհարկե հատուկ դիտավորություն չունեն այդ անողները, ասենք գործողիշխանությունը դուրս չի գալիս կամ այսինչը դուրս չի գալիս, բեր ես ասեմ, որ Հայաստան այլևս գոյություն չունի, կործանվել է երկիրը, վերացել ենք մենք, պիտի առաջարկեմ ավելի շրջահայաց լինել,
Եվ իսկապես, եթե հարգում եք այն երկիրը, որտեղ ապրում եք, ճանկեր ներդրեք, որ տեղի ունենա երկրի հզորացում այն աստիճանի, որի վերջո կարողանանք հանգիստ խղճով ելնել ասել, որ այո, Հայաստանը բավարար ինքնիշխանություն ունի արդեն։ Պարոն Բարսեղյան, եւ վերջում Գյումրիում կանալիք ավականո ընտրությունների մասին, հոկտեմբերին դրանք արդեն նշանակված են, սովորաբար մրցակցային են լինում Գյումրու ընտրությունները։ Ձեր գնահատմամբ կանխատեսել է այնքանը շնորհակալ գործ չէ, հայաստանյան խորհրդանական հուլիսյան ընտրությունների արդյունքները կարտացոլվեն նաեւ Գյումրու քաղաքային իշխանության ընտրությունների վրա։ Մոդելը կարող է տեղի ունենալ, դա ի նկատի ունի։ Եվ ոչ միայն Փաշինյանի կուսակցությունը հետո խոշոր համայնքներում իսկապես տեղի են ունենալու համամասնական ընտրակարգով ընտրություններ։ Գյումրի Վանաձորը 16-ին արդեն ունեցել է համամասնական ընտրակարգով ընտրություններ, խայտառակորեն սկրքով, բոնուսային համակարգով, այն այլանդակությունը, ինչ տրվել էր օրենքի մեջ, հիմա հանվել է պարզ համամասնական ընտրակարգի լինելու, եւ կա ռիսկ, մեծ է ռիսկը, որ կարող է համայնքներում իշխանությունը ձևավորվի այս ձևավորված խորհրդարանի միկրոմոդելով, այսինքն դրա միկրոմարակերտը կարող է լինել, այսինքն ներսում լինի մեծամասնություն, լուրջ հարաբերական մեծամասնություն ունեցող կամ բացարձակ մեծամասնություն ունեցող իշխող քաղաքական ուժը, քաղաքացիական պայմանագիրը, իշխանություն կորցրածները, որոնք շատ դժգոհ են, գուցե շատ հավես չունենան, որովհետև իրենց թիմը այնքան չէր հետաքրքրում տեղական ինքնակառավար, իրենց ազգային ժողովն ու պետության վերազավթումներ հետաքրքրում, իրենք գուցե որոշ համայնքներում, որտեղ կնկատեն, որ ուժեղ դիրք ունեն, գուցե կփորձեն տեղերում ինչ-որ հաջողություններ գրանցել, բայց ակնհայտ է, որ ինչ էլ ստանան, ստանալու են իշխող քաղաքական ուժից պակաս քվեներ տեղերում, եթե իհարկե կտրուկ որևէ բան չփոխվի, եւ եթե հանկարծ մնացած արտախորհրդարանական քաղաքական ուժերը, հասկանալի է, որ բոլորը չեն մասնակցելու, երևի 10-15 ուժ կմասնակցի, եթե հանկարծ Տաշինքի չգան, չմիավորվեն, հավանաբար ստացվելու է այն, ինչ ստացվեց ազգային ժողովի ընտրությունների ժամանակ, որոշ բացառություններով փոքրիկ։ Այս իմաստով մի երկու կարևոր առանձնահատկություն կա այս ընտրություն, թիմը տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների հետ կապված, կուզեի նշել։ Սա կարծես թե առաջին անգամն է, երբ դա տեղի է ունենում համապետական ընտրական քննությունից հետո, մի քանի ամիս անց։ Սա նշանակում է, որ բոլոր այն քաղաքական ուժերը, որոնք հավակնելու են լինել Գյումրի, Վանաձոր, Կապան, մնացած խոշոր համայնքներում ավականու հայտատու, իրենք գիտեն, թե այդ համայնքներում ինչքան քվե են հավաքել 3 ամիս առաջ, եւ գերակնահատված հավակնություններ, ինչպես եղավ 16 թվականին Գյումրի, Վանաձորում, չեն կարող ունենալ, այն ժամանակ նման քննություն չէին ունեցել, հիմա ունեն, ունես քննությունները 3 ամիս առաջ, գիտես, որ դու այստեղ ստացել ես 1300 քվե, Գյումրու դեպքում 40,000 հնարավոր քվեից 1300-ը նույնիսկ անցողիկ չէ, եւ չես կարող հիմա ելնել ասել, որ մենք ընդեղ ունենալու ենք, չգիտեմ, մեծամասնություն, անիմաստ է, անլուրջ է։ Երկրորդ առանձնահատկությունը այս ընտրությունների հետ կապված այն է, որ այս քաղաքական ուժերը, հաշվի առնելով այս հանգամանքները, պիտի որ կարողանան, ցանկալի է որ կարողանան իրենց մեջ ուժ գտնել, մի շարք գաղափարական տարաձայնություններ կողքի դնել, որոնք վերաբերելի չեն տեղական ինքնակառավարմանը։ Սա էլ է շատ առանձնահատուկ, անձնական համակրանք, հակակրանքը մի բան է, այլ բան է, երբ դուք Արցախի խնդրի լուծման, անցումային արդարադատության, արտաքին կողմնորոշման երկրի ինքնիշխանության վերականգնման հարցերում ունեիք լրջագույն տարաձայնություններ ազգային ժողովի ընտրությունների ժամանակ, հիմա այդ խնդիրները գերիների վերադարձ թիմ հարցերում չկան այդ խնդիրները, եթե այդ խնդիրների կամ ծրագրային բաղադրիչների մեծ մասը կողքի է տրվում եւ դուք կենտրոնանում եք տեղական ինքնակառավարման խնդիրների վրա, պիտի որ բազմաթիվ ընդհանրություններ գտնեք, համայնքային տնտեսությունը լինի ցախական թե աչական, սա բարդ խոսակցություն է շատ քաղաքական ուժերի համար, շատերը կարող են տեղել չմտնեն, էլի, բայց եթե կարողանան միջները ուժ գտնել, իրենց խոշոր տարաձայնությունները կողքի դնել, որոնք կրկնում են վերաբերելի չեն թիմին, պիտի որ կարողանան ընդհանուր հայտարարի կալ, առավելևս Տաշինքի դեպքում ծախսերը, ջանքերը բաժանվում են բոլորի վրա, կարող է լինել քաղաքական ուժ, որը շատ ուզենա մասնակցել ընտրություններին, բայց միայնակ մասնակցել, բայց նույնիսկ գրավի գումարը չունենա, որ վճարի, եւ այլն եւ այլն, այս ամբողջը հաշվի առնելով
ես մասնավոր զրույցներում եւ հրապարակավ նույնիսկ կոչեր եմ արել ու բացատրել, որ ճիշտ կլինի մի հատ վերլուծեք ձեր դիրքերը ու մասնակցեք։ Երրորդ առանձնահատկությունն էլ ասեմ, շատ չչարաշահեմ ձեր ժամանակը, սովորաբար Հայաստանում անտեսված են եղել տեղական ինքնակառավարման մարմինների նկատմամբ քաղաքական ուժերի ուշադրությունը նվազ է եղել։ Եվ եթե հանկարծ օրինակ թիմ ընտրությունները նախորդային ազգային ժողովի ընտրություններին, ինչպես եղավ 16-ին, ասենք, թե 17-ի ԱԺԱ ընտրություններից առաջ, գուցե կուսակցությունների հետաքրքրությունը մեծ լիներ, գնալ մասնակցել, կոնե իրենց անունը հնչել տալ, տեղ գրավենք, չէ, վերջը չափենք մեզ, տեսնենք ինչ է հետո նոր։ Հիմա ցավոք, հաշվի առնելով, որ նոր են եղել ազգային ժողովի ընտրությունները եւ մոտակա հեռանկարում իրատեսական սցենարներով ազգային ժողովի ընտրություններ չկան, կարող է մի շարք քաղաքական ուժեր ասեն, լավ դե հիմա այդքան չարչարվենք, ջանքեր տնենք, չնդրվենք, մի 4 տարի հետո նոր դինելու է ազգային ժողովի ընտրություն, 5 տարի հետո, 5 տարի հետո չեն հիշելու էլի, մեր գուցե նաև սա նվազեցնի հավակնությունները մասնակցելու այս ընտրությունների։ Պարոն Բարսեղյան, նաև որպես Գյումրու ավականի անձամբ ձեր ծառայությունն է ավարտվում, դուք մտադիր եք որևէ ցուցակով մասնակցել, քանի որ անկուսակցական եք ինքնդ։ Այո, ցավոք 16 թվականին իշխանությունը եւ 18-ին ու 20-ին նոր իշխանությունը ընտրական օրենսգիրք այնպես ձևավորեցին եւ պահպանեցին, որ անկուսակցականների քաղաքացիական նախաձեռնությունները հայտունակ չլինեն, չմասնակցեն տեղական ընտրություններին, ինչը շատ վատ բան է հայաստանյան իրականության համար, լավ կլիներ, որ քաղաքացիական նախաձեռնություններին նրանց, ովքեր չեն ուզում լինել քաղաքական կուսակցությունների շարքերում, մասնակցեն տեղական ընտրություններին, ոչ համապետական։ Եվ դրանք ես երբեմն կոչում եմ քվազի կուսակցություններ, մեր կուսակցական միավորումներ, որոնք հաջողության դեպքում կարող էին աճել, զարգանալ եւ վերաճել կուսակցությունների կամ ներծծվել գուցե ուրիշ կուսակցություններ լուծվեին եւ սրանց հետ միանային։ Մի խոսքով, այս մասին շատ են խոսել, նոր իշխանություններին շատ են բացադրել, սակայն ապարդյուն թողեցին այնպես, որ հայտունակ են միայն կուսակցությունները եւ դաշինքները։ Եվ ես 12 թվականի ցանկություն ունեցել եմ մասնակցելու տեղական ինքնակառավարմանը, այդ ցանկությունը ծագել է նրանից, որ 20 տարի լրագրություն անելու արդյունքում չեմ կարողացել արդյունավետ ազդեցություն ունենալ տեղական ինքնակառավարման վրա, քննադատություն, վերլուծություններ, հետաքննություններ, հապշտակումների բացահայտումներ, վերջը տեղական ինքնակառավարումը չի փոխվել, թափանցիկություն, հաշվետվողականություն, վերջը ստիպված եմ եղել որոշել լինել ավականու անդամը, ցագում այդպես է եղել։ Եվ հիմա էլ այդ ցանկությունը անշուշտ կա ու շատ կուզեմ, որ դաշինքի կան քաղաքական ուժերը միավորվեն հաջողության երաշխիք կատարա մեջ, եւ եթե հարմար համարեն, հրավիրեն ինձ, ես այդ ցուցակներում կլինեմ։ Եթե հարմար չհամարեն, եթե համարեն, որ 18-րդ համարը պետք է լինեմ, կլինեմ 18-րդ համարը, որովհետեւ կրկնում եմ, ես իրավունք չունեմ առաջադրվելու։ Հնարավոր է քաղ պայմանագրի ցուցակումը դեպքում համարսելու։ Շատ եմ կասկածում, թե ես իրենց պետք եմ, ճիշտ ասած, հա։ Չեն դիմել, նախկին ընտրությունների ժամանակ շատ շատերը դիմում էին։ Նախկին որն է, վերջին 15 տարիների թիմ ընտրությունների ժամանակ մինչև 10 կուսակցություն դիմել, ասել է եկեք մեզ հետ բան, միշտ նույն բանն եմ ասել, իհարկե դաշինքներ առաջ չկային, նախորդ ընտրությունների ժամանակ էլ շատ եմ շահագրգիր եղել, որ դաշինքի կան, կալա տեղական կուսակցությունն էլ է շահագրգիր եղել, մի քանի ուրիշ կուսակցություններ էլ, դաշինք չստացվեց, եւ ես տեղ կտա կալա կուսակցության ցուցակում, այդպես ենք ընտրվել 4 հոգի հիմա առայժմ ավականու անդամ ենք, թե օգուտ տվել ենք մարդիկ կիմանան, էլի չգերակնահատեմ եւ չթերակնահատեմ։ Շնորհակալ եմ մեր հավանությունն ու համար ազատությունը մեր Գյումրիի լրագրողների ասպարեզակումբի ղեկավար Լևոն Բարսեղյանը։